Օրհնյա լինի մեր Տերը, սիրելի քույրեր եղբայրներ, Փառք Աստծո նաև մեր եղբոր համար, իրոք, եթե հարյուրավոր մարդիկ պատմեն, թե ինչպես են Աստծուն ճանաչել, ոչ մեկի վկայությունը իրար նման չի լինի, ու սրանով նաև Աստծո փառքն է երևում, որ նախ առաջինը մենք ամեն մեկս յուրահատուկ ենք այս աշխարհի մեջ, յուրահատուկ են առումով, որ անհատ ստեղծագործություն ենք, եւ երկրորդ, մեր Տերը իրոք փառավոր Աստված է, որ ինքը գիտի ամեն մեկի սկանչելու ձևերը, սիրելիներ։ Այսօրվա կարճ պատգամը ուզում եմ խոսեմ լավ եւ վատ արժեքների մասին։ Բոլորս շատ հաճախ լսում ենք այս վերջում, որ ասում են, դե դարը փոխվել է, ժամանակները փոխվել են, արժեքներն էլ են փոխվել, այո, այս ամեն ինչը ճշմարտություն է, բայց Աստված չի փոխվել։ Աստված նույն է նա, Հիսուսը ասում է նույն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Եվ շատ կարևոր է, որ մենք այսօր հասկանանք, որ ինչ ժամանակներում էլ ապրենք, ինչ իրավիճակներից էլ անցնենք, կարևոր է, որ մեր արժեքները չփոխվեն, այլ հավիտենական արժեքների կրողներ լինենք ամեն մեկս։ Եվ բոլորս հիշում ենք ծննդոց գրքում կարդում ենք, թե Աստված ինչպես էր պատվիրել, որ այդ պտղից չուտեին, բայց առաջի մարդը կերավ, այսինքն ինչ արեց, Աստծո ասած արժեքը մերժեց։ Այն արժեքը, որ իրան կյանք էր տալու, այն պատվիրանը, որ իրան կյանք էր տալու, ինքը իրա մտածած ճանապարհ ընտրեց, և հետո տեսնում ենք ինչ վիճակի մեջ հայտնվեց, սիրելիներ։ Այս լավ եւ վատ արժեքների հետ կապված ես ուզում եմ, որ հիմա ամեն մեկս մտովի մի հատ եռանկյուն պատկերացնենք, և եռանկյան հիմքը անունը դնենք դավանանք, կամ անունը դնենք հավատալիք, կամ դաստիարակություն, եռանկյան մեջտեղի մասը անվանենք արժեքներ, և եռանկյան գագաթը անվանենք մեր կենցաղը, մեր ապրելակերպը, այն կյանքը, ինչով, ինչ գործառնույթ, որ մենք իրականացնում ենք։ Առաջի դաստիարակությունը ոչ մեկիս համար գաղտնիք չի, որ մենք որտեղ ենք ստանում ընտանիքում։ Եվ երբ որ մարդը ընտանիքում դաստիարակություն է ստանում, այդ դաստիարակությունը մեր մեջ հետաքրքիր մտածողություն է ձևավորում, և այդ դաստիարակությունը մեր մեջ արժեքներ է ձևավորում։ Հիմա պատկերացրեք մի երեխու փոքր տարիքից դաստիարակեն ասեն գողությունը լավ բան է, այդ երեխան երբ որ մեծանա, ինքը հասկանալու է իր արժեհամակարգի մեջ նստած է լինելու, որ ինչ են ասում վատ բան, ես մանկուց այդ եմ տեսել ու լսել, դա լավ բան է։ Առողջ քրիստոնյա ընտանիք մի այդպիսի գիրք կա, այդտեղ հետաքրքիր մի օրինակ կար, ասում է մի մարդուկին մահանում է, և այս խեղճ մարդը կանանց սեռի հանդեպ ատելությամբ լցված, ասում է, ես այս տղա երեխուն պետք է այս կանանցից հեռու դաստիարակեմ, կնոջ երես պետք է այս երեխեն չտեսնի, և տանում է մի հատ սարի գագաթում, ու այս երեխուն պահում, մեծացնում է, և երեխեն, երբ որ դառնում է չափահաս, մի օր հոր հետ իջնում է քաղաք ման գալու, ասում է, տեսնեմ այս իմ տղան ուշադիր նայում է խանութի կողմը, նայեմ, տեսնեմ, ինչ-որ աղջիկներ են կանգնած, և ինձ հարց է տալի, ասում է, հայրիկ, սրանք ովքեր են, այս հերն էլ ատելությամբ լցված, ասում է, տղես, սրանք երկար մազերով սատանաներ են, ինձ թող ներեն մեր քույրերը, վերջը այսպիսի շատ ատելությամբ լցված, և հետո, երբ որ պետք է բարձրանան նորից սարը, այս երեխեն հոր ձեռքը քաշում, ասում է, հայրիկ, կլինի դրանցից մեկին մեր հետ տանենք, և հեղինակը ասում է, անբացատրելի բան կա տղամարդու և կնոջ միջև այդ կապը, ինչքան էլ տանենք առանձին դաստիարակենք, ներքուստ մի բան կա, որ մարդը գալու է դա նույնպես, և ճիշտ այսպիսի կապ կա մեր և տիրոջ միջև, ինչքան էլ մարդը անաստված հասարակության մեջ մեծանա, գալու է մի բա, որ տիրոջ կանչը իր մեջից բնական ինքը տեսնելու է, այլ հարց է, ես ընտրում եմ, արձագանքում եմ այդ կանչին, թե ոչ։ Մի օր մի տարեց պապի էր, վկայեցի Քրիստոսի մասին, ասես, բալաջան, սովետական միության ժամանակ, մեզ այսպես էին սովորացնում, ասում են, պապի, հիմա էլ ազատություն է, տարիներ քեզ հետ են ասել, հիմա ես էլ ազատա, որպես քո երկրի ջահել, քեզ ճշմարտությունն եմ ասում, էսը։ Մեր ավագ եղբայրներից մեկը մի քանի ժամանակ առաջ այստեղ մի մարդ էր եկել, շատ մեծ աթեիստ էր, ինչ էր, մեր վարդ եղբայրը
հենց Լենինին կապավ խռովավ էս մարդը։ Մինչև հիմա սիրում են մարդիկ Լենինին, իրանց ընտրությունն է, ինչ ասես։ Ինչևից է, եկեք Տիրոջ խոսքից երկու հատված կարդանք և շարնակենք, առաջինը Եսայի մարգարեություն, 5-րդ գլուխ, 20-23-րդ տները։ Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Վայ նրանց, ովքեր չարը բարի են անվանում և բարին չար, ովքեր լույսը խավար կհամարեն և խավարը լույս, ովքեր դարը քաղցր կհամարեն և քաղցրը դարը։ Եվ ուզում եմ զուգահեռ նաև ընթերցել Հռոմեացի թղթից, առաջի գլուխ, 28-32-րդ տները, սիրելիներ։ Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Եվ քանի որ չուզեցին Աստուն պատվել իրենց ճանաչողության մեջ, Աստված նրանց հանձնեց անարգ մտքերի, որ անվայել բաներ անեն, լցվեն ամենայն անիրավությամբ, օրնկությամբ, անզգամությամբ, ագահությամբ, չարությամբ, լի նախանձով, սպանությամբ, հակառակությամբ, նենգությամբ, չարամտությամբ, լինեմ վանսարկու, չարախոս, աստվածատյաց, անարգող, անվարտավան, ինքնահավան, չարիք հնարող, ծնողներին անարգող, անագորույն, մեկ այլ թարգմանության մեջ ասում անմիտ, ուխտադրուժ, անգութ, անհաշտ, անողորմ, իմանալով Աստծո դատաստանները, որ ովքեր այսպիսի բաներ են անում, արժանի են մահվան, ոչ միայն իրենք են շարունակում անել, այլև հավանություն են տալիս անողներին։ Ուրեմն չար բաներին հավանողը մարդու մեջ ցույցատրում է, որ ինքը վատ արժեքներ ունի, որ հավանում է այդ վատ բանը։ Եվ ոնց որ այս դաստիարակության մեջ մենք ընտանիքում այս դաստիարակությունն ենք ստանում, ճիշտ շատ կարևոր է, ինչ հավատամքի կրող եմ ես։ Մեր արժեքները հոգևոր առումով, դրա համար մեր եկեղեցին տվել է մեզ ինչ՝ դավանանք։ Մեր հավատամքը, դավանանքը շատ կարևոր է, որպեսզի մենք չշեղվենք։ Տարբեր ժամանակներ է գալու, տարբեր մարդիկ են գլուխ բարձրացնելու և խոսելու են, գիտեք, աստվածածին այդքան էլ կույս չի, գիտեք, դատաստան չի լինելու և այլն։ Եվ եկեղեցին այս բանը իմանալով ինչի էս հավատամքը հաստատ դրել, մենք եղբարակցության մեջ գրեթե բոլոր տեղերը մեր եղբայրը համարյա այդ սերտողությունը անցկացրեց, հայ առաքելական եկեղեցու դավանանքը, ամեն մի բառը նախադասությունը ինչքանով էր կարևոր և ինչքանով է կարևոր, որ մենք դա անգիր իմանանք։ Այսօր պատարակին մենք երգում ենք, չէ, բայց որ մեկին ասես անգիր ասա, դժվար է, բայց երգելով հեշտ ենք, չէ, ասում, բայց ամեն մի իրան քրիստոնյա համարող քույր և եղբայր պետք է անգիր իմանա մեր հավատո հանգանակը, անգիր, անգիր ոչ միայն ուղակի արտասանություն, այլ նաև հասկանալով անգիր իմանանք։ Եթե այստեղ նստածներս չգիտենք, իրոք թող մեր առաջի քայլը լինի։ Ես որ չգիտեի, մի օր այսպես քարոզի ժամանակ լսեցի, բայց ի՞նչ առաքելական եկեղեցու զավակ եմ, որ իմ դավանանքը չգիտեմ անգիր, ես շատ նեղվեցի։ Եվ ամեն քարոզից գալուց երկու-երկու տող սկսում էի սովորել, մտքում կրկնել, սովորել կրկնել, և ամեն կիրակի պատարակի ժամանակ այդպես կանգնում ենք, աղոթում ենք, և մայր եկեղեցին գտնում, որ երբ որ մենք հավատամքն ենք ասում, ուխտի նորոգություն է լինում, մեր հավատքի թարմություն է լինում, սիրելիներ, սա շատ լուրջ էական հարց է։ Եվ երբ որ մենք ճիշտ հավատք ունենանք, դավանանք ունենանք, սրանից ձևավորվում է մեր մեջ ճիշտ արժեքներ։ Երբ որ ձևավորվում են այդ արժեքները, այստեղից էլ բխում է մեր առօրյական կյանքը, կենցաղավարությունը։ Ինչի եմ ես իմ կյանքում այս քայլը անում, դա գալիս է իմ արժեքներից։ Իմ արժեքները ինչի վրա են հիմնված։ Եթե իմ հիմքը ամուր է, կայուն ու ճիշտ հիմք է, իմ մեջ մանկուց կձևավորվի ճիշտ արժեքներ։ Աբրահամը, Տիմոթեոսը, հիշում եք, մանկուց ասում ես, գիտեմ, դու կխրատես քո երեխուն, որովհետև Աստծո խոսքով խրատը մարդու մեջ ձևավորում է հավիտենական և ճիշտ արժեքներ։
Ուզում ենք մեր ընտանիքների մեջ էլ այս արժեքները լինի։ Պետք է հետևենք Տիրոջ խոսքին։ Եվ այս արժեհամակարգը, ինչը որ մեր մեջ ձևավորվում է սիրելիներ, սա կարևոր է, ինչու համար, որովհետև մեր կենցաղի մեջ դա օգտագործում են։ Օրինակ, աշխատանքի միջավայրը։ Տեսնում եմ շատ հեշտ իմ գործընկերը խաբում է։ Խաբում է, որ ավել փող ստանա։ Ես որպես քրիստոնյա, տես պետք է չվարվեմ։ Ինչու? Որովհետև ես ոչ թե պետք է նայեմ այդ հանգամանքները ինձ օգուտ է, այլ ես պետք է նայեմ իմ հավիտենական Տերը, ասում է իմ պատվիրանին հակառակ քայլ չանես։ Ու Աստծո խոսքը իմ մեջ պահելով, իմ մեջ առաջանում է այդ արժեքը, որ գերի վեր պետք է լինի, եւ այդ արժեքից բխած արդեն պետք է բխի իմ գործողությունը կենցաղիս մեջ։ Ես իրոք դա արեցի, թե չարեցի։ Սա է քրիստոնեական կյանքի չափանիշը։ Քրիստոնեությունը, սիրելիներ, սա էտալոնային արժեքը։ Գիտեք, Սևեր քաղաքում պահվում են աշխարի բոլոր այդ էտալոնները, համեմատում են մի մետրը այսքան է, այդքանի հետ, մեկ կիլոգրամը այսքան է, այդքանի հետ։ Քրիստոնեությունը մեր համար էտալոնային արժեք պետք է լինի։ Աստված հստակ է իր խոսքի մեջ ասում. «Դուք եք այս աշխարի աղը և լույսը»։ Այս աշխարը աղ ունի, դա այն աղը չի, որ կարա համտա։ Այս աշխարը լույս ունի, դա այն հավիտենական լույսը չի։ Դրա համար մեզ ասում, քրիստոնյաներին ասում, «Դուք եք այս աշխարի աղը և լույսը»։ Ինչու? Որովհետև իրական լույսը և իրական համը տվողը աղը պետք է այս կենցաղի մեջ մարդկանց կյանքերը բարեկարգի։ Մի քանի քարոզ առաջ լսեցինք աշխարի խոշոր գյուտեր անողները, բուհեր, հիմնադրողները, քրիստոնյա մարդիկ են եղել, քրիստոնյական արժեքներով են այս քայլերը արել, սիրելիներ։ Ինչու? Որովհետև քրիստոնյաները եղել են առաջատար, տանողներ են եղել, իրանք թելադրողներ են եղել, լավ առումով։ Իսրայելը, երբ որ անապատով գնում էր կողքի ազգերը, գիտեին, որ այս Աստծո ընտրյալ ժողովուրդն է։ Գործ առաքելոցի մեջ կարդում ենք մարդիկ ունեցվածները վաճառում, բերում էին առաքյալների ոտքերի տակ, որովհետև տեսնում էին այս քրիստոնյական համայնքը ուրիշ մի համայնքը, տեսնում են սրանց մեջ Աստված կա, և ամեն բանը թողնում միանում էին այդ մարդկանց։ Ուրեմն շատ կարևոր է սա, շատ կարևոր է հիշել, որ մեր արժեքները պետք է ամուր հիմք ունենան, բխում են ճիշտ հավատալիքներից, ում եմ հավատում, ինչպես եմ հավատում, ինչ ձևով եմ հավատում, այստեղից իմ մեջ առաջանում են այս արժեքները, սիրելիներ։ Ուրեմն, մի քանի ամիսներ առաջ մի պաշտոնյա մեկն էր, երբ որ մի տեղ էի այցելում, տեսնեմ խնկի հոտ է գալիս այդ հարկում, մոտեցա խնկի հոտով, գնացի, տեսնեմ այդ վերջը, ղեկավարներից մեկը բարևեցի, ուրախացա, ասի, ապրեք, ասի, բացառիկ մարդկանցից եք, որ չեք վախենում, բան եք անում, խունկ եք ծխել, ոչ մեկ ձեր վրա չի խոսա։ Մի քիչ ոտքս ներս դրեցի, տեսնեմ սենյակում սրբի նկարներ, աղոթքի անկյուն և այլն, ուրախացա, ասի, ինչ լավ է, փաստորեն այստեղ սենց մարդիկ կան, աղոթք անում, ես անում։ Անցավ որոշ ժամանակ, այդ սենյակում պատահական կանգնած, մեկը մոտենում դեպք է պատմում, ինչ որ մի թանկարժեքիր տարածքում կորել է, և այս մարդը ասեց, «Հարիֆարա, այսի ես գտնեի, այդ ինձ կպահեի»։ Այ քեզ բան։ Ճիշտ է, մտածում ենք, մենք արտաքինից տեսնում ենք, ոնց որ թե բարեպաշտ է, խունկ էր ծխում, աղոթք անում, հոգևոր բաներից է խոսում, բայց ինչ արժեհամակարգ ուներ, երբ որ պահը եկավ վերցնելու, խաբելու, կներեք, ժողովրդի լեզով ասած քցելու, այդ արժեհամակարգը ծալվեց, դրվեց մի կողմ, իր սրտի արժեհամակարգը խոսեց, իր ցանկությունը խոսեց, ես գտնեի չէի դա։ Սա է, բայց մեր համար չպետք է այսպես լինի։ Ինչպես ես ունենամ այդ արժեհամակարգը։ Օրինակ, տեսեք, վերցնենք մի բնագավառ, չէ՞, այս փոփոխությունները, լավ և վատ ասելու։ Եվ Տիրոջ խոսքը ինչքան խիստ է ասում. «Ոչ միայն այս բաներ անողները, այլ այս ձևի բաներ անողներին, ով որ հավանություն է տալիս, նույն դատաստանին է լինելու»։ Այսինքն, վատ բան անողին ասում ենք «լավ անում»։ Այսօր համացանցը մի երկրորդ կյանք կարծես թե լինի ամբողջ աշխարհի մարդկության համար։ Մոսկվայում արդեն այդպիսի հիվանդանոցներ են բացել, հեռախոսաբուժություն,
կլեպտոմանիա կոչվում կարծեմ ինչ, մարդը հեռախոսը ձեռքից վերցնում ես, մահանալու եզրին է լինում, ինչու, որովհետև ինտերնետ չկա, չի կարողանում մեռնելու վիճակը։ Մենք ճամբարներ էինք անում երիտասարդաց ու մի օր մեկը այդ աղջկան, որ կարգ էինք դրել, որ ժամի 9-ից հետո հեռախոսով խաղալ, խոսալ չկա, պետք է հանձնես, գնաս քնես։ Այս մարդը երկու հեռախոս էր բերել, այտենց մեկը հանձնել էր, մեկն էլ մտածեց խաբելու է մեզ, չենք իմանալու։ Վերջը անկողնու մեջ գիշերվա ժամը 1-ը բռնացնում ենք, հայրիկիս հետ եմ խոսում, աղջիկ ջան, ինչ հայրիկ, ինչ բան, գիշերվա ժամը 1-ին դու չէ՞ որ ասել ես, ես գալու եմ 10 օր կարգ ու կանոնը պահեմ։ Վերջը հայրիկն էլ համոզեց, տատիկն էլ, էլ չգիտեմ ով, այդ աղջիկը նենց արեց, խեշ Վարդան իղբարը ասեց, տարեք ես մարդուն ճամփու դրեք, թող գան տանեն։ Գիշերվա ժամը 1-ին 2-ին ասեցինք, դու ես 10 օր ես գեղեցիկ օրերը թողած, ընտրում ես քո այդ հեռախոսը, աղջիկ ջան, ասեց, հա, այդքան կախվածության մեջ էր և գնաց մարդը։ Ինչու եմ սա ասում, համացանց է այսօր, ցանկացած մարդու էջ, երբ որ մտնենք, թերթենք, ով ինչ է հավանում, այսօր տեսեք, վատ իրավիճակները, վատ երևույթները միլիոնավոր լայքեր ունի, հավանություններ ունի, միլիոնավոր, հազարավոր, օրինակ, եկա տարիքով կին, ինչ-որ շորերը հակեք ապիկություն անում, տակը, հարյուրավոր լայք, բայց այն ժամանակ մարդը ասում էր, ամոթ քեզ, եկա մարդ ես, չես ամաչում, այս ամոթը հասարակական չկա, այսօր ով ինչ ասես անի, հետո հասկացանք ինչի են դա անում, Տերը ասեց, մարդ չի կարա երկու տիրոջ ծառայի, կամ Աստծուն, կամ փողին, շարժառիթը փողն է, ում տեսա հոլովակը շատ լայքեր հավաքի այդ մարդում, դու մի ասա փող են տալիս, դուրս է գալիս, որ փողի համար ես պատրաստ եմ նվաստանամ, համվեմ, հիմարություններ արտասանեմ, հա, որպեսի ինձ փող տան։ Եվ ցանկացած մարդու էջ նայելով, տեսնում ենք ինչ է հավանում, կարանք ասենք մոտավոր, 100% չէ, բայց կարանք իմանանք, այս մարդը ինչ արժեքների կրողը, ինչ արժե համակարգ ունի այս մարդը, ինչ է հավանում, բայց մտնում եք հոգևոր բաներ, շատ քիչ հավանություններ և այլն, ես էլ մյուս ծայրահեղությունն է, ուրեմն մենք շատ ուշադիր լինենք մեր կյանքում, ինչ ենք հավանում, ինչ չէ, վերցնենք դիցուկ նորաձևությունը, տեսեք տարբեր ժամանակներից նորաձևությունը գալիս է, մի քանի ժամանակ առաջ իմ երիտասարդական ալբոմն էի թերթում, մեկ է տեսնեմ ինչ-որ շորեր եմ հակել, ես իմ վրա ծիծաղացի, ասի Լևոն ջան, ես ինչ ես հակել դու, բայց այդ ժամանակ էդ էր, այդ ժամանակ էդ որ հակնում ենք, մտածում ենք, մենք ինչ դեմք ենք, ես ինչ, սա գիտեք ինչ շորը, բայց տարիներ հետո դառնում է սովորական մի բան մեր աշկին և մեր համար, ասում ենք լավ, ես ենք հակել մենք, որպես քրիստոնյաներ, նորաձևությունը լավ բան է, բայց որպես քրիստոնյաներ մենք անգամ այդ բանի մեջ պետք է հավասարակշիռ ընտրենք, միջին ընտրենք։ Տարիներ առաջ, որ մեկը թարս շոր էր հագնում, ծիծաղում էինք, բայց հիմա թարս շորը մոդա է։ Տարիներ առաջ մեկի շալվարը ծակվեր, աղքատ ընտանիքա, խեղճ ու կրակ, փող չունեն շալվար առնեն, հիմա դա նորաձևություն է, ինչքան շատ պատրված լինի, այնքան գինը բարձր և նման շատ բաներ, ու ամեն բնագավառի մեջ այս արժեքները աշխարը փոխում է, ոնց, տանում է իրավությամբ, ինչ անեմ, որ իմ արժեհամակարգը չփոխվի, ինչ անեմ, որ ես նորանամ, սիրելիներ, տիրոջ խոսքը 2 Տիմոթեոս թղթի մեջ 3 գլուխ 16 համարն եմ ուզում ընթերցեմ, հետաքրքիր ասում Աստծո խոսքը, երրորդ գլուխ 16 համար, Սուրբ գրքի ամեն մի գիրք աստվածաշունչ է և օգտակար ուսուցանելու, հանդիմանելու, ուղելու և արդարության մեջ խրատելու համար, որպեսի Աստծո մարդը լինի կատարյալ և պատրաստ ամեն տեսակ բարի գործերի։ Աշխարին նորաձևություն կգա, աշխարում նոր հոսանքներ կգան, նոր գաղափարներ կգան, մեր համար պետք է լինի հեղինակություն գերակա տիրոջ խոսքը։ Հավիտենական արժեքները կրելը դա կպահի ինձ,
Նույն առաքյալը Տիմոթեոսին ասում է. Այս բաները անելով կապրեսնես ինքդ քեզ եւ քոնիներին։ Ինչ արժեքներ ենք մենք այսօր կրում, սիրելի քույրեր եղբայրներ։ Ինչին ենք մենք ասում լավ, ինչին ենք ասում վատ։ Մեր համար պետք է լինի հետեւյալը, ոնց որ Աստվածը ասում։ Ադամը, երբ որ կերավ, ճաշակեց այդ պտուղը, տեսավ, որ Աստծուն լսելը բարի էր։ Եվ մեր համար էլ պետք է, ինչին Աստված ասում է լավ, դա պետք է մեր համար լավը լինի։ Ինչին Աստված ասում է վատ, պետք է մեր համար էլ վատ լինի։ Մեր ավակ քույրերից մեկը միշտ այս խոսքը շատ է շեշտում, ասում է, որ երեխաներին դուք դաստիարակում եք ու ձեր երեխան մի բան այն չի անում, դուք մի ասեք, ես եմ այդպես ուզում եւ վերջ, դուք ասեք մեր Աստվածն է ասում։ Տիրոջ խոսքն է ասում, որ սա մեղք է, պետք է չանենք, պետք է չընդունենք։ Եվ Աստծո խոսքը մեր խոսքից վեր հեղինակություն դնենք։ Ապրում ենք մի հասարակության մեջ, վաղը կարա իմ ծնողը կանգնի մի այնպիսի բան ասի, որ տիրոջ խոսքին հակառակը։ Ես չպետք է ասեմ, արդարացնեմ, դե հայրս ասում է իր ասածը լավ է։ Ոչ, իմ հոր ասածը կարա Աստծո խոսքին հակառակ լինի։ Եվ ես պետք է շատ ճիշտ, գեղեցիկ ձևով միջամտեմ եւ ընտրեմ տիրոջ խոսքի գերակայությունը։ Ոնց որ մեր եղբայրը պատմեց, ծնողները ճնշել են, չէ՞, մայրիկին եւ մարդը քիչ-քիչ սառել է, այո։ Բայց այն համարձակությունը, որ ունենար ասել, հանգամանքները մենք չգիտենք ինչը, թեպետ շատ քույրեր էլ կան, պատրաստ են եղել անգամ այդ զոհողությանը, գնացել են այդ քայլի, տարբեր են հանգամանքները, բայց կարևորը սա է, ի վերջո, որ մենք հիշենք, որ տիրոջ խոսքը ամեն խոսքից վեր գերակա պետք է լինի մեր մեջ, սիրելի քույրեր եղբայրներ։ Եվ ամեն մեկս հասկանանք, որ այս հավիտենական արժեքներն է, որ մենք պահում ենք մեր կենցաղի մեջ, սա է տարածում եւ մարդկանց հաճելի է լինում այդ տեսակ վերաբերմունքը։ Ինչ են մարդիկ ձեզ գովում, ուշադրություն դարձրել եք ձեր լավ վերաբերմունքի համար։ Ինչ են ձեզ այպանում մեր վատ վերաբերմունքի համար։ Լավ վերաբերմունքը որտեղից է առաջացել, երբ որ մենք պահել ենք տիրոջ խոսքը։ Բարի միայն Աստվածը։ Մեկի հանդեպ բարություն ենք ցույց տալի, դա մեր բարությունը չի։ Լավ բաները տիրոջից են մեր մեջ։ Հասկանում եք, մեր ծառայությունը, ցանկացած բան, ինչ որ անենք, ամեն բարի բան տիրոջից է, սիրելիներ։ Եվ մարդիկ այսօր մեր մեջ գնահատում են մեզ, ասում են, սա լավ մարդ է, սա վատ մարդ է, ելնելով մեր ապրելակերպից, մեր արժեհամակարգերին նայելով են այս խոսքերը մեզ ասում։ Աստծո խոսքում գրած է Հիսուսը ինչպես էր մեծանում, ասում է Աստծո եւ մարդկանց առջև շնոր գտնելով։ Եվ այսօր մենք էլ դրա կարիք ունենք, եւ Աստծո եւ մարդկանց առջև, ուրեմն շնոր գտնելով մեծանալ։ Այս արժեքները լուրջ հարցեր են մեր համար, եւ որպես քրիստոնյաներ մենք միշտ ամեն օր որպես էտալոն պետք է վերցնենք Սուրբ Գիրքը, Աստծո խոսքը եւ մեր կենցաղի մեջ հանդիպած ամեն դեպք, իրավիճակ, խոսք, գործողություն միշտ համեմատենք հավիտենական խոսքի հետ եւ տեսնենք դա ճիշտ է թե սխալ։ Մեր ընտանեկան ցանկացած հարց, կոնֆլիկտ, վիճաբանություն, խնդիր դարձյալ պետքա բերենք տիրոջ խոսքով, քննենք, տեսնենք ինչն է ճիշտ, ինչը սխալ եւ շարժվենք այդ խոսքով։ Եկեղեցու մեջ, եղբարակցության մեջ, աշխատանքի վայրում, ամենտեղ մեր համար հեղինակություն դարձնենք տիրոջ խոսքը։ Մեզ նաև վերջում մի կարճ բան էլ ասեմ, այսօր շատ են ասում, այս քաղաքական վիճակը, մենք ոնց պետք է անենք, ինչ պետք է անենք, տարբեր հոսանքներ եւ այլն։ Սիրելիներ, մենք միշտ պետք է նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, Հիսուս Քրիստոսին։ Արժեքները չեն փոխվել հավիտենական, Աստծո խոսքը չի փոխվել։ Լավ ժամանակներ էլ ենք ապրում, վատ ժամանակներ էլ, բայց մենք տիրոջ ձեռքը պետքա բաց չթողնենք։ Մենք Աստծո խոսքը ամեն օր կարդալով Տերը թող մեզ հայտնի իր կամքը, Տերը թող մեզ առաջնորդի եւ այս իրավիճակների մեջ ճանապարհ ցույց տա։ Մի կարճ վկայություն էլ պատմեմ, վերջացնեմ։ Տարիներ առաջ, երբ որ տեսնում ենք, որ շատ բաներ, բոլորս էլ դժգոհել ենք, այս ինչ կաշառակերություն է, այս ինչ թալան է, այս ինչ է, այն ինչ է, չէ՞, եղել է։ Այն մարդիկ, ովքեր սիրել են ճշմարտությամբ ապրել, ասում է, եթե մեկ ուզում Աստված պաշտությամբ ապրի, ինքը նեղություն ունենալու է, այսպես թե այնպես։ Չենք կարա բոլորին հաճեսնենք։ Եվ մեր սիրտը շատ էր ցավում, ինչի են գնում այսպես մեզնից ավել գումար են ուզում, մեզ ուզում են խաբեն, մեզ ուզում են կաշարքի մեջ գցեն, այս անեն, այն անեն,
որպես քրիստոնյաներ շատ է մեր սիրտը ցավել։ Ժամանակներ այ կա, հիմա ոչ մեկ քեզ չի ասում ենթադրեն կաշարտուր։ Լավ է, այս մի հարցը լուծվեց, օրինակ։ Մենք մտածենք, որ ամեն պարագայի մեջ տիրոջը ես հաճելի լինեմ։ Իշխանությունները կփոխվեն, կգնան, բայց Քրիստոսը նույնն է սիրելիներ։ Ես որպես քրիստոնյա իմ կերպարի մեջ պետք է մնամ։ Ես որպես քրիստոնյա էտալոն լինելով լինեմ լավ քաղաքացի։ Քրիստոնեությունը պետք է օգնի, որ ես լինեմ լավ քաղաքացի, լավ ընտանիքի հայր, լավ մայր, լավ երեխա, լավ ուսանող, լավ աշակերտ, լավ քրիստոնյա։ Քրիստոնեությունը սա է։ Ամեն մեկս մեր կոչումը հասկանանք ու այդ կոչման մեջ ապրեմ։ Իմ տունը, որ չեմ մաքրում, իմ դռան դեմը, որ չեմ ավլում, իշխանությունը չի մեղավոր։ Դա իմ խնդիրն է։ Ամեն մեկը սկսենք մեզանից։ Ամեն մեկս մեր քայլը անենք մեր երկրի մեջ մի բան դրական փոխելու։ Իջևան էին գնացել այս վերջերս, մի արձանա դրված այգու մեջ, չգիտեմ ինչ պապիկ անունը։ Այդ պապիկ ասում է ձեռնափայտ ուներ, երեխեք հենց մտնում էին այգի, ծառերին ուզում կոտրեին, քարերին խփեին, այս պապին ոնց որ պահապանը լիներ, բան էր անում, գնում այդ երեխեքին սաստում էր, ասում էր չանեք, չանեք, չկոտրեք, այս չանեք, այն չանեք, իր արձանն էին կանգնեցրել այդտեղ։ Հիմա ամեն մեկս այս պապիի նման մեր ընտանիքի մեջ, մեր հարևանների մեջ, մեր հասարակության մեջ, ամեն մեկս մի չոպ կրող լինենք, մի դրական տվողը լինենք, եւ անգամ խոսքի մեջ այն որ կտեսնենք վատն այդ վատին հավանություն չտանք, ոնց որ այսօր կարդացին, լավին լավ ասենք, վատին վատը ասենք, հա սիրելիներ, մեծ բան կփոխվի մեր մեջ, մեծ բան։ Եվ քրիստոնյաները համարձակ մարդիկ են եղել։ Ինչու կանգնել ճշմարտությունը ասել են, չեն վախեցել։ Բայց երբ որ ճշմարտությունը չենք ասում, վախենում ենք, սա արդեն մեզ քննենք, ինչի ենք այսպես։ Ինչքան պետք է ամեն հարցի մեջ մենք վախենանք մարդկանց ճշմարտությունը ասենք։ Երբ որ դարձյալ կարդացածի համեմատ այդ անօրենությունը չարիք տարածողները, կեղտոտություն տարածողները չեն ամաչում, հավանություն են տալիս, մի հատ էլ քարոզում են, մենք վախենում ենք ճշմարտությունը ասել, ապրել եւ տարածել, եւ մարդկանց ցույց տալ, որ սա է իրական լույսը, մարդկանց ցույց տալ, որ սա է իրական աղը։ Տերը թող օրհնի ամենքի, զորացնի եւ մեր մեջ հաստատակամ ու ամուր պահի, ինչը մեր Տեր Աստվածը կասի վատա, թող դա մեր համար օրենք լինի, որ դա իմ համար է լավ, Տեր Աստված։ Ինչին կասի իմ Աստվածը լավա, թող դա իմ համար լավ լինի։ Թեկուզ իմ սրտին դուր չի գալիս, այդ պահին դուր չգա, բայց իմ Տերն է ասել, ես դա խոնարհությամբ ընդունեմ ու կատարեմ։ Տերը օրհնի բոլորիս իր անվան ու փառքի համար, ամեն։